Լավագույնը Հայաստանում շարքը շարունակելով այս անգամ անդրադարձել ենք Հալեբ արևելյան քաղցրավենիքներին։ Հալեբ արևելյան քաղցրավենիքներ արտադրող հայկական ընկերությունը հայ սպառողին է ներկայացնում անուշահամ քաղցրավենիքներ խմորեղենների մեծ տեսականի՝ նոգաններ չրով, պիստակով, լոխումներ, փախլավաներ եւ արևելյան այլ քաղցրավենիքների տեսականիներ։ Հալեբ արևելյան քաղցրավենիքների հայկական արտադրության լայն տեսականիների մանրամասն կարող եք ծանոթանալ եւ ձեռք բերել պաշտոնական կայքում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։